Հրաշալի ամեն մեր տիրոջ ներկայության մեջ կանգնենք ու շարունակենք երկրպագել մեր Աստծուն։ Արժան ես Տեր, ալելույա։ Ինչքան էլ որ երգենք ու ասենք Տեր, մեկա քիչա, որովհետև քո արած զոհն անգին ա եղել Տեր ջան։ Այնպես աշխարհը սիրել, որին միացի որդուն տվել, քեզ համար զոհեց, որ դու չկորչես, ապրել Եվ Աստված այնպես աշխարհը սիրեց, որ իր միածին որդուն տվեց, քեզ համար զոհեց, որ դու չկորչես, ապրես նրա կյանքով Հարկենք տալիս Տեր, մենք խոնարհում ենք քո առջև, շնորհակալ ենք Տեր իմ Աստված, որ դու կաս, շնորհակալ ենք, որ դու ծնվել ես երկրի վրա Տեր, շնորհակալ ենք Տեր այս օրերի համար, որ դու տվել ես մեզ ապրելու Տեր քո հետ, հալելույա։ Ես հարկ եմ տալի քեզ Տեր, որ դու այստեղ ես հիմա մեր հետ Տեր ջան, եւ այսօր քո տոնն ա Տեր,
Որտեւ այսօր մեծ ավետիս է բոլորիս համար Տեր, որտեւ դու ծնվեցիր Տեր, դու եկար աշխարհ, եւ դու նպատակ ունեիր Տեր այսօրվա համար, հալելույա, եւ այդ նպատակը իրականանում է Տեր, որ դու տեսնես շատ բրկվածներ, որտեւ այսօր օրն է Տեր իմ Աստված, որ ամեն մեկս Տեր, ամեն մեկս գնահատենք այն ինչ որ դու արել ես Տեր, ես քեզ փառք եմ տալի Տեր, եւ ասում եմ շնորհակալություն Հիսուս, շնորհակալություն որ դու կաս Տեր ջան, հալելույա, եւ ես համատում եմ Տեր իմ Աստված, եւ հույս ունեմ Տեր, որ դու կօրտնես մեր երկիրը Տեր իմ Աստված, կօրտնես Հայաստանն ու Արցախը, որտեւ դու ասել ես երանի նրանց, ովքեր իրենց հույսը կդնեն քո վրա Տեր, եւ այսօր մեր հույսը քո վրա է Տեր, խաղություն տուր մեր երկրին Տեր, խաղություն տուր եւ պահիր մեզ Տեր ջան, պահիր բոլոր չարի արձակումներից Հիսուս, որտեւ դու եկել ես Տեր փրկելու, փրկիր մեր երկիրը Տեր, փրկիր Արցախը, փրկիր ամեն մեկին, ովքեր այսօր կարիք ունեն Տեր, բացիր մեր հոգու աչքերը Տեր, որ բոլորը տեսնեն Տեր, խոսա մեր սրտերի հետ Տեր, խոսիր մեր սրտերի հետ, որ ամեն մեկը Տեր իմ Աստված կարողանա տեսնել այն ամեն ինչ որ դու անում ես, հալելույա, մենք հավատում ենք քեզ Հիսուս, եւ օրհնում ենք քո Սուրբ անունը, որտեղ այսօր օրն է Տեր, որ մենք օրհնենք քեզ, օրհնում ենք քեզ Տեր, որ դու կաս, որ դու եկար Տեր ջան, եւ մեզ հույս տվեցիր, փառք ես, հալելույա, փառք ես Հիսուս, արեք ավելի բարձր ծափարենք նրան, նա արժանի է, հալելույա, հալելույա, այո դու ծնվել ես Տեր, եւ դա մեր համար Տեր շատ մեծ պատիվ է ճանաչելու քեզ, Տեր օրհնի ձեզ սիրելիներս, օրհնում եմ ձեզ Հիսուսի ես զորավոր անունով, ես համատում եմ որ դու այսօր եկել ես ճաշակելու Տիրոջ քաղցրությունը, հալելույա, ամեն, ով է եկել որ ճաշակի նրա քաղցրությունը, հալելույա, որտեղ շատ ժամանակ գիտեք սիրելիներս, մենք չենք պատկերացնում այն քաղցրությունը որ Տերը ունի, հալելույա, այսօր Սուրբ Ծնունդն է, եւ այսօր շատերը նշում են, հալելույա, այդ տոնը, հալելույա, նշում են գիտես սեղանների շուրջ, նշում են ընկերական շրջապատներում, բայց այսօր մենք նշում ենք իրա ծնունդը իրա տան մեջ, հալելույա, ասա իրա տան մեջ, որտեղ շատ կարևոր է որ մենք կարողանանք նշել իրա ծնունդը իրա տան մեջ, փարաբանել նրան, երկրպագել նրան, օրհնել նրան, ամեն ես սպասել նրան, հալելույա, ով ա սպասում Տիրոջը, նա ծնվել ա, նա կա, նա հավիտյան ա, նա մեր հետ ա, հալելույա, միջև աշխարհի վերջը, որտեղ նա խոստմունք ունի մեզ համար, հալելույա, սա շատ կարևոր ա որ մենք միշտ հիշենք այն ինչ որ Տերը արեց, հալելույա, որտեղ գիտես Սատանան ամեն բան անում էր որպեսզի գիտես չունենար մարդը հույս, չունենար հավատ, չունենար ապագայի հանդեպ ինչ որ բաներ, հալելույա, նա միշտ նույնն ա եղել եւ այսօր էլ նույնն ա, եւ ուզում ա կտրի այն կապը, որը որ մարդիկ ձեռք են բերում Հիսուս Քրիստոսով Աստծո հետ, հալելույա, ամեն, որտեղ պատեր կառուցված եւ այդ պատը պետք ա քանդվեր մի օր, հալելույա, ամեն, պատեր կառուցված Աստծոյ մարդկանց մեջ, մարդու աննազանդության պատճառով մեղքը եկավ աշխարհ, եւ շատ կարեւոր էր որ Աստծո նպատակները հասնեին իրա վերջնակետին, հալելույա, եւ մարդիկ նորից կարողանային վերականգնել այն շփումը Աստծո հետ, հալելույա, որը կորսվել էր, եւ այսօր շատ մարդկանց կյանքում գիտեք սիրելիներս կորսված այդ հարաբերությունը Աստծո հետ, նրանք կորցրել են այդ հարաբերությունը մեղքի պատճառով, աննազանդության պատճառով, եւ այն ուրախությունը եւ այն գիտես հույսն ու հավատքը եւ այն խաղությունը որ նրանք պետք է ունենան Աստծո մեջ չունեն, հալելույա, փառք Հիսուսին որ Աստված այսօր մեզ տալիս է հույս, ամեն, որտեղ մեր հույսը երբեք չի ուսախափվի, որտեղ Աստծո խոսքը ասում է ով իր հույսը դնի իմ վրա երբեք չի ուսախափվի, փառք Հիսուսին, եւ գիտեք այս շատ դժվար օրերին երբ որ մենք նայում ենք, այո մենք շատ ուրախ ենք որ Տերը ծնվել է, բայց նաեւ գիտես կան բաներ որոնք մենք պետք է պահենք Աստծո
սպասը, որպեսզի կարողանանք խաղը ապրել, որպեսզի կարողանանք օրտնենք մարդկանց, որպեսզի մարդիկ տեսնեն այն լույսը, որը Տերը բերել է մեր երկրի մեջ, հալելույա։ Գիտես, շատ լավ է, երբ որ մենք ունենք ամեն բան եւ ուրախանում ենք, հալելույա, բայց վատ է, երբ որ տեսնում ենք մարդկանց կարիքի մեջ եւ գիտես, այդ կարիքի, այդ ամենի համար չենք կանգնում ասո առաջ եւ խնդրված կբերում, որպեսզի Աստված հոգ տանի այդ բոլոր դժվարությունների համար, որտեղ այսօր մարդիկ կրում են, հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ գիտես, շատ ժամանակ հենց այդ տեղ է գալիս անտարբերությունը մարդկության, հալելույա, երբ որ մեկը մեկի համար հոգ չի տանում, բայց Աստված մեզ դրել է իր տան մեջ, որպեսզի մենք կարողանանք Աստծո հետ հարաբերվելով ճիշտ հարաբերություն ունենանք Աստծո հետ, հաճելի լինենք նրան եւ մեր աղոթները տեղ հասնի եւ Աստված պատասխանի, որտեւ երբ որ Աստված է պատասխանում, ամեն բան հնազանդվում է։ Փառք Հիսուսին։ Ամեն ինչ կարա հնազանդվի, որտեւ հնազանդեցրեց Հիսուսը իր ոտքերի տակ Սատանայի բոլոր իշխանությունը։ Եվ այսօր Սատանան ոչ մի իշխանություն չունի նրանց վրա, ովքեր որ ընդունել են Հիսուսին իրենց կյանքի մեջ։ Եվ այսօր այս դա կարևորը, այդ ավետիսը, որ մենք հասկանանք, որ Հիսուսը ոչ թե միայն ծնվեց հենց այնպես, որ մենք տարին մեկ անգամ նշենք եւ գիտես, մեկս մեկին ավետիս տանք եւ ասենք Հիսուս ծնվեց, հալելույա, ամեն, այլ Հիսուսին ունենանք մեր սրտերի մեջ ծնված։ Այդ վերստին ծնունդը, որ Աստված ուզում է տա այսօր յուրականջուրից, որ մենք դառնանք իսկականից Հիսուսի զավակները եւ նա լինի մեր սրտերի մեջ թագավորը, հալելույա, եւ մենք փառավորենք նրան եւ փառքը տանք նրան եւ ասենք Տեր իմ Աստված, շնորհակալ ենք այն ամենի համար, ինչ որ դու արել ես մեզ համար, հալելույա, որտեւ գիտես, Սատանան ամեն բան անում էր, որպեսզի Հիսուսը չծնվեր։ Սատանան ամեն ոչ մի բանի առաջ չկանգնեց, նաև այդ երեխաների, մանուկների սպանության մեջ չկանգնեց, եւ շատ մանուկներ 2 տարեկանից ցածը սպանվեցին, եւ գիտես, Իսրայել ազգի մեջ եկավ այդ, գիտես, տարապանք, այդ սուքը եկավ, որտեւ նրանք որոնում էին իրենց երեխաներին, բայց չէին գտնում, եւ դա մեծ ցավ էր, եւ նա ամեն ինչ անում էր, որպեսզի կանգնեցներ փրկության ծրագիրը ասո։ Բայց Աստված մեծ է, ասա Աստված ավելին է, եւ նրա ծրագրի դեմ Սատանան ոչինչ չի կարող անի, եւ նա չկարողացավ կանգնեցնել այդ ծնունդը, նա չկարողացավ կանգնեցնել Քրիստոսի մուտքը երկիր, որտեւ կային մարդիկ, ովքեր որ հնազանդվեցին, կային մարդիկ, ովքեր որ լսեցին, եւ Հիսուսը եկավ, հալելույա, ամեն։ Եվ այսօր շատ կարևոր է, որ դու արթուն լինես եւ հասկանաս, որ Հիսուսը ծնվել է, եկել է աշխարհ, որպեսզի ինձ մեղավորից փրկի, հալելույա։ Ամեն, փառք Հիսուսին։ Սա է Աստծո ծրագիրը, մեղավորների փրկությունը։ Սա է Աստծո ծրագիրը, որ ինչ որ մեկը պետք է գա, իր անձը դնի, որպեսզի շատերը փրկություն գտնեն, հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ դա է մեծ ուրախությունը մեզ համար այսօր, որ մենք տոնում ենք այդ տոնը, տոնում ենք նրա ծնունդը, նրա մուտքը երկիր, հալելույա, որտեղ մարդկության կողմից անհնարին էր, բայց Աստծո կողմից անհնարին ոչինչ չկար, եւ կույսը հղիացավ, հալելույա, անարատ, ամեն, հալելույա, այսօր, ասա այսօր, ես հոգով լցվելու եմ եւ կյանքը ընդունելու եմ իմ մեջ։ Գիտես, նա եկավ, նա ծնվեց, հալելույա, եւ ոչ ոք չէր սպասում, գիտես, ամեն մեկը իր գործով էր զբաղված, ամեն մեկը ապրում էին իրանց ձևով, գիտես, ծեսերի մեջ, եւ այսօր շատերն են ծեսերով ապրում, բայց մենք իրանք չունենք ծեսերով ապրեն, մենք պետք է ապրենք կենդանի Աստծո հետ, մենք պետք է ապրենք Քրիստոսի հետ, մենք պետք է քայլենք Քրիստոսի հետ, մենք պետք է ունենանք այն կյանքը, որը նա տվեց, հալելույա, ամեն։ Նա եկավ աշխարհ անկախ ամեն ինչից, որտեղ Աստված այդպես էր որոշել։ Եթե Աստված որոշել է, որ դու պետք է կյանք ունենաս, ուրեմն դու ունենալու ես կյանք, եթե Աստված որոշել է, որ կլինի փրկված մեր երկիրը, ուրեմն այդպես է լինելույա, որտեղ ոչ ոք չի կարա դեմ կանգնի դրան, հալելույա։ Փառք Հիսուսին։ Եվ այսօր շատ բանա կարևոր, որ մենք, ես ու դու սիրելիս, հասկանանք, որ Աստված ունի ծրագիր իմ համար, հալելույա։ Եվ այնտեղ, որտեղ որ ես ապրում եմ, այդտեղի համար էլ Աստված ծրագիր ունի, հալելույա, որտեղ ես պետք է ապրեմ խաղաղության մեջ։
ես դրա մասին պետք է մտածեմ, ես պետք է մտածեմ, որ Աստծո կամքը պետք է լինի իմ կյանքիս համար, հալելույա, որ սատանան պարտված է իմ կյանքիս մեջ, այլևս հավիտյան, հալելույա, Փառք Հիսուսին, կարաս ասես սատանան պարտված է, որտև Հիսուսը ծնվեց, իմ սրտի մեջ, հալելույա, Փառք Հիսուսին, Հիսուսը ծնվել է իմ սրտիս մեջ, Եվ ես կենթանի եմ նրանով, հալելույա, որտեղ նա այստեղ է իմ հետ, նա խոսք է տվել, ոչ է աշխարհի վերջը իմ հետ ալինելու, իմ ծնված օրվանից միջև վերջը, միջև իմ կյանքի վերջը այս երկրի վրա նա իմ հետ ալինելու, և հավիտենական կյանքում էլ հավիտյան, հալելույա, Փառք Հիսուսին, ամեն, և սա է ավետիսը, որ ունեմ այսօր ես քո համար, հալելույա, և Աստծո խոսքը, որ մեզ առաջնորդում է դեպի այն փրկության հույսին, հալելույա, որ մենք տեսնենք մեր ապագան նրա ձեռքերի մեջ, որ մենք տեսնենք հաղթողի դիրքը մեր կյանքում, որ նա տվել է, հալելույա, և այսօր մենք տեսնում ենք հուսահատ մարդկանց, հուսախաբված մարդկանց, մենք տեսնում ենք շատերին, ովքեր որ այլևս ապագայի մասին ոչ մի ծրագիր չեն կազմում, որտեղ նրանք ապրում են այսօրվա օրով։ Եվ հենց դա է վատը, որ սատանան բերել այդ անտարբերությունը մարդկանց նկատմամբ իրենց ապագայի համար։ Եվ այսօր Աստված ուզում է, որպեսզի ցույց տա մեր ապագան։ Հալելույա։ Ամեն, Քրիստոս ծնվեց, որպեսզի մեզ ապագա տա։ Ասես ապագայի մարդ եմ։ Ձերքերդ բարձրացրած Աստված, շնորհակալ եմ քեզանից, որ դու ինձ ապագա ես տալիս, որ դու ինձ ցույց ես տալիս։ Հալելույա։ Որ դու ինձ տանում ես դեպի այն հավիտենական կյանքը, որ դու պատրաստել ես ինձ համար, որտեղ Հիսուսը ասեց, մենակ չեմ թողնի ձեզ, Փառք Հիսուսին, որտեղ որ ես եմ, այնտեղ էլ դուք կլինեք, մենք գիտենք, որտեղ է նա, հալելույա, նա երկնքում է, նա օրաչում նստած է, և նա խոսք է տվել, որ ով որ իրան հավատա, ով որ իրան լինի հավատարիմ, իր հետ նստելու է երկնքում, հալելույա, վալելույա, հավիտենական կյանքը, որ պատրաստված է նրան հավատացողների համար, և այսօր ես հավատում եմ սիրելիս, որ այսօր օրն է, որպեսզի մենք ավելի մոտենանք Աստծուն, ավելի հասկանանք, հալելույա, ոչ թե տարին մեկ գանք, գրես նշենք նրա ծնունդը, այլ ամեն օր նրա մուտքը մեր կյանքի մեջ լինի փառավորված, հալելույա, Փառք Հիսուսին, որ ես գիտակցեմ, որ նա է միակը, հալելույա, նա մուտքը գործել իմ կյանքի մեջ, ով է ուզում, որպեսզի այսօր Հիսուսը մուտք գործի իր կյանքի մեջ, Հալելույա, այո Տեր, մենք հրավիրում ենք քեզ մեր սրտերի մեջ, մեր սրտի գայի վրա նստի Տեր և առաջնորդին մեզ, օգնիր մեզ ապրելու Տեր իմ Աստված, որտև ես ուզում եմ ապրել քեզանով Հիսուս ջան, հալելույա, ես չեմ ուզում տեսնեմ մարդկանց դժվարության մեջ, ես չեմ ուզում տեսնեմ մարդկանց մեղքի մեջ, ես չեմ ուզում տեսնեմ մարդկանց Տեր տառապանքների մեջ, մենք տեսնում ենք, չես իրենց թե ինչքան մարդիկ են այսօր տառապում, մենք տեսնում ենք այն ցավը, որ մարդիկ կրում են, և գիտես շատերը Աստծո կամքը հասկանալով չեն կարողանում անել այն, ինչ որ Աստված է ուզում, որ մարդը անի, հալելույա, չէ որ մենք կանչված ենք, երբ որ ես կարդում եմ գիտես Երեմիայի ողբերը, մենք տեսնում ենք, թե ինչ էր կատարվում, ինչպես էր նա ողբում իր ազգի համար, Վերջապես երբ պետք է ժողովուրդը հետ դառնա Աստծուն, որտեղ Աստված ասում է, եթե նրանք հետ դառնան դեպի ինձ, ես կողորմեմ և կբժշկեմ նրանց, հալելույա, սա է կարևոր նպատակը, որ մենք լինենք բժշկված, որ մենք լինենք վերադարձած դեպի Աստծուն, որ մենք կարողանանք փառավորենք նրա անունը, որ մարդիկ մեզ նայելով հույս ունենան, հալելույա, որտեղ մեր մեջ է Հիսուս, կարող ես ասել Տեր արի իմ մեջ, որ մարդիկ ինձ տեսնելով հույս ունենան, որովհետև ինձ տեսնելով պետք է քեզ տեսնեն, ապրիր իմ մեջ Տեր ջան, առաջնորդին ինձ քո զորավոր ձեռքերի մեջ Տեր ջան, վերցրա ինձ քո գրկիտ մեջ, հալելույա, գիտես մի քանի օր առաջ, երբ որ ես աղոթում էի, ես մի ինձ զգացողություն ունեցա իմ սրտիս մեջ, հալելույա, ես ասի Տեր իմ Աստված կնի, որ քո գրկից երբեք չիջեցնես ինձ, Հալելույա, ես ուզում եմ միշտ քո գրկին ընեմ, ես ուզում եմ միշտ փարվեմ քեզ Տեր, ես ուզում եմ զգացողություն ունենամ Տեր իմ Աստված, որ դու իմ հետ ես ամեն վարկյան, որտև քո խոսքն ասում ես քո հետ եմ, ես քեզ մենակ չեմ թողնի,
Եվ այսօր ամենակարևորը սիրելիս, որ մենք իմանանք, որ Աստված ունի նպատակ մեր երկրի, մեր համար, այս երկրում ապրող բոլոր ժողովուրդների համար, հավելույա, Փառք Հիսուսին, շատ լավ է, երբ որ մենք հավաքվում ենք, այո, մենք պետք է ուրախանանք, ծնծանք Տիրոջ առջև, մենք պետք է փառքը տանք Աստծուն և ասենք շնորհակալ ենք Տեր այս մեծ հնարավորության համար, հալելույա, կյանքը ուտել խմելու մեզ չի սիրելներս, կարաս ասես կյանքը ուտել խմելու մեզ չի, կյանքը Աստծո մեջ է, և այսօր Աստված իմ սրտի մեջ դրել է, որ այդ կյանքը դու ընդունես այսօր Իրանից, հալելույա, ոչ թե մտածես միայն ուտել խմելու համար, այլ մտածես իսկականից կյանք ունենալու համար, գիտես այս կյանքը, երբ որ գալիս է, դու կյանք ես ստանում Աստծոց, դա լրիվ ուրիշ միջավայր է, Փառք Հիսուսին, ամեն, որովհետև քո միտքը այլևս չի ծանրաբեռնում, սատանան չի կարողանում աշխատի քո մտքի հետ, նա չի կարողանում քեզ, գիտես, վերցնի գերի, որովհետև դու ազատ ես այլևս, ասա ես ես ազատ եմ, հալելույա, որտեղ, որտեղ, որ Աստծո հոգին, այնտեղ ազատություն է, Փառք Հիսուսին, այո, շատ լավ է, երբ որ մենք ուրախանանք, շատ լավ է, որ մենք ուրախանում ենք, որտեղ մենք հույս ունենք, հալելույա, և հույսն է բերում ուրախություն, և մենք հույս ունենք, որ հենց այսօր, ասա հենց այսօր, իմ կյանքը կլինի փոխված, իմ ընտանիքը կլինի փոխված, իմ բարեկամները կլինեն փոխված, Հալելույա, ես կտեսնեմ մարդկանց ազատ, ես կտեսնեմ, որ Հիսուսը գործ անում, հալելույա, իմ շրջապատում, հալելույա, իմ միջոցով Փառք Հիսուսին, ամեն, գիտես այսօր շատերը հավաքվում են սեղանի շուրջը ու Հիսուսի կենացն են խմում, պետք է Հիսուսի կենաց խմել, պետք է խոնարհվել Հիսուսի առաջ, պետք է փառավորել նրան, պետք է ասել այո Տեր, այո քեզ միայն, այո, հալելույա, որտև դու ես կյանքը, դու ես այսօր կյանք տալիս ինձ, հալելույա, Փառք Հիսուսին, ես ուզում եմ մի տեղ կարդամ, հալելույա, դա առաջի Տիմոթեոս առաջի գլուխ 15-րդ խոսքում ասում է, ճշմարիտ է այս խոսքը և ամեն ընդունելության արժանի, դու ընդունում ես Աստծո խոսքը, ով կա այստեղ, որ ընդունում է Աստծո խոսքը, ասա ընդունելի է Աստծո խոսքը, Փառք Հիսուսին, Հալելույա, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ, ասա նա աշխարհ եկավ, նա ծնվեց, Հալելույա, բայց նպատակը որն էր, սիրելիս, կար նպատակ, ասա Քրիստոսի ծնունդը, նպատակ ուներ, ինձ համար, ձերքերդ բարձրացրած, ասա ինձ համար, Քրիստոսի ծնունդը նպատակ ուներ, ու տեսեք նպատակը որն էր, Հալելույա, աշխարհ եկավ մեղավորները փրկելու, որոնց առաջինը ես եմ, Հալելույա, ասա ես փրկված եմ, բարձրացա ձեռքերդ, ասա նպատակը իրագործվեց, ես փրկված եմ, Հալելույա, արեք կանգնենք ոտքի, Հալելույա, դու պատկերացնում ես սա ինչա, դու պատկերացնում ես փրկությունը ինչ բանա, դու փառաբանությունը գա, Հալելույա, ով ա պատկերացնում փրկությունը ինչ բանա, ես ուր երատուկ օրը, Հալելույա, ես կարճ ուղերձ եմ անելու, Հալելույա, հետո մենք շփվելու ենք իրար հետ, փառաբանելու ենք և տոնելու ենք, իսկականից այդ ծնունդը նրա, այն մուտքը, որը որ եկավ աշխարհ, Հալելույա, Քրիստոս եկավ աշխարհ, Փառք Հիսուսին, ամեն, չնայած այն բոլոր հարձակումներին, այն սատանական բոլոր ծրագրերին նա եկավ, Հալելույա, ասա սատանա քո ծրագրերը չեն իրականացը, Աստված ինձ փրկել է, նորից ասա Աստված ինձ փրկել է, Աստված ինձ փրկել է դժոխքից, Աստված ինձ փրկել է մահից, ես կյանք ունեմ, ես կյանք ունեմ, Հալելույա, Փառք Տիրոջը, ու տեսեք շատ կարող է, Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ, մեղավորները փրկելու, որոնց առաջինը ես եմ, Հալելույա,
Amen. Որտեւ եթե Քրիստոս չգար, մենք փրկություն չենք ունենա. Եթե Քրիստոս չծնվեր, մենք ոչ մի բան չենք ունենա. Մենք անհույս կապրեինք, մենք հույս չենք ունենա. Բայց երբ որ նա ծնվեց, ասա նա ծնվեց. Որպեսզի ես հույս ունենամ, որպեսզի ես կյանք ունենամ, որպեսզի ես փրկություն ունենամ. Հալելույա, եւ այսօր օրնա. Ասա այսօր օրնա. Ես փրկվելու եմ. Ես փրկվելու եմ. Ամեն չարից, ասա ամեն չարից, ամեն չար հարձակումներից, ամեն հիվանդություններից, ամեն նեղություններից, այն ամենը, ինչ որ աշխարից է, Աստված ինձ փրկելու է, այն ամենը, ինչ որ չարի նպատակներից է, Աստված ինձ փրկում է, այն ամենը, ինչ որ բերում է սատանական դիվական աշխարհը, ես փրկված եմ, հալելույա, եւ իմ կյանքի վրա ոչ մի իշխանություն դու չունես Հիսուսի անունով, հալելույա, ես ուզում եմ, գիտես, մի երկենք, հալելույա, հա, արեք բացենք մեր սրտի դռները, կանանք այդ երկը երկենք, հալելույա, փառք Հիսուսին, ասա փառք Հիսուսին, հիմա մենք բոլորս կերկենք այդ երկը, հալելույա, ամեն, ու ես ուզում եմ, որ այդ մուտքը, ամեն, որ դու քո սիրտդ լայն բացես, հիմա մենք երկենք, այսօր տոնա, դու հավատում ես, որ այսօր տոնա, կարաս ժպտաս քո կողքինին, դու կարաս ժպտաս քո կողքինին, հալելույա, փառք Հիսուսին, գիտես, մի հետաքրքիր բան կա, հալելույա, որ ես հիմա ազգում եմ, գիտես, սատանան երբ ապարտվում, ով գիտի սատանան երբ ապարտվում, երբ որ իր ծրագիրը չի իրականանում, երբ որ սատանայի ծրագիրը չի իրականանում, նա պարտվում է, որովհետև դու Հիսուսի հետ ես, հալելույա, իսկ եթե դու Հիսուսի հետ ես, երբեք սատանական ծրագիրները չեն իրականանա քո կյանքին, դու ազատ ես, հալելույա, դու կյանք ունես, ես կյանք ունեմ, դու կյանք ունես, բոլորը կյանք ունեն, որովհետև Հիսուսը մուտք է գործում այսօր մեր կյանքերի մեջ, հալելույա, փառք Հիսուսին, արեք երգենք, եւ դու քո սիրտդ բացի Տիրոջ առաջ, հալելույա, փառք ես Տեր, հալելույա, հալելույա, հետևից ու ժամին, ով է թակում, ով է թակում, ներսից պատասխան չեն տալիս կրկին, ով է անվերջ թակում, հալելույա, այդ քո փրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուռը է թակում կամաց, նա կազատի քեզ վիճակից կորցված, միայն թե սիրտդ բաց, այդ քո փրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուռն է թաքում կամաց, նա կազատի քեզ վիճակից կոչված, ավելի աշխույժ, հալելույա, սիրտը դատարկ է, բայց լսում է ձայն, ով է թաքում, ով է թաքում, այո, դու մուտք ես գործել, հակել է լույսը ուղի հարության, դու ծնվել ես Հիսուս, ով է այդ քո փրկիչն է դռան մոտ կանգնած, սրտի դուռն է թաքում կամաց, նա կազատի քեզ վիճակից կորցված, միայն թե սիրտ